Ուրեմն երեկ ինձ Facebook-ով գրում է ձեր թեկնածուներից մեկը, ով հայտնում է պատրաստակամություն, որ հանրային կերպով գա իմ հետ բանավեճի։ Երկար բարակ գրվելու փոխարեն որոշում ենք զանգով խոսալ ու խոսակցությունը տևում է ուղիղ 9 րոպե։ Խոսակցության ընթացքում փորձում է հասկանալ, թե ասածներս ինչքանով են խորքային ու արդյոք կարամ բոլոր պունկտերով ասածներս հիմնավորեմ, թե չէ։ Ու երբ հասկանում է, որ ինչ ասում եմ, դրա հիմնավորումներն ունեմ, վերջի 9-րդ րոպեին ասում է, որ ինքը մի քանի բան կճշտի ու նորից իմ հետ կկապվի, որ դուրս գանք հանրային բանավեճի։ Ես 24 ժամ պատրաստ եմ ցանկացածի հետ բանավիճել բոլորիդ աչքի առաջ։ Ու ասեմ ավելին, պատրաստ եմ համ թեկնածուներից մեկի, համ էլ իրենց բոլորի հետ միասին։ Այն որ ես մենակ, իրանք բոլորով, ու թող հաղթի իրապես գիտելիքին տիրապետողն ու այն, ով իրոք ճիշտ է այս հարցում։ Բայց ոնց որ ասել եմ, փաստացի ապացուցվում է այն, որ իրանցից ոչ մեկ չի գալու բանավեճի։ Եթե գան էլ, վերջում սենց թե նենց համաձայնվելու են իմ հետ։ Ну, ամենայն դեպս նրանք, ում էշը կապրոնից չի։ Ու ես հիմա հանրային կբարձրաձայնեմ։